Գորիս Սակրեբուլոս դեպուտատ էբի մունիցիպալիտեջի արսեբուլի սոպլեպիստույս սոպլիս դասախելի բիսադա կուչեպիս սախել դեպիս ապրեպիս գակ էթեպասիտ խովեն։ Մերիաս շենիշվնիտ մի մարդավենդա աղնիշնուլի պրոբլեմիս Սոպլիս շեսասուլել էպտանդա կուչեպս է, ապրեպիս գանդավ սեպարոմ աուցիլ է բելիա, բյուջետիս պրոյեկտիս գանխիլ վիսասիսա ուբրես ռիգիտ մամոգալակ է էպմած, մերի սապինանսոս ամսախուրիս խեմցղան է Ազույ ճարյաշենի ախալուբանի։ Նա չի եխեպա կուչեպիս դա սախել է ամխայի ուրամ գոմարին։ Պրոյեկտի իղու ադրերոմ կուչեպս ունադայերքով սխադասխա սազուգադում մողացի սախել է մագրամ ամիտ ապսի արգան գաչեր է բեպիս մոցխովիսա, ագրետի աբրեպիսա, սոպլիս մանիշն է բլեպիրո մոյեց խոս, դա նախոտ չյեն մակսիմալուրատ վեծ դեպիտրով ես ոլաշենիշնը մովինիշնետ, գանի խիլեպադա, լիս պարգլ էպշից չեգուծիլ Իքնեբա թուարա դեպուտատ էպիսադա մոգալակ է էպիս շենիշունեբի գատվալիս ծինեբուլի, որիատաս ոտստա սամից լիս բյուջեցի, ես դա ախլոյբիտ էրտ գիրաշի գաղտեպա ծնովիլի։